Ավչի մանուկ մե թագավոր կլինի։ Էդ օր ունի մեկ տղա, 5 տարեկան տղա։ Էդ քաղաքի մեջ էլ մեկ հատ պարավ կլինի։ Էդ պարավը կերթա թագավորեն փող գուզե։ Թագավորը էդ օր փող չի տա։ Էդ էլ գյնի թագավորի հետ ներհակ կասա։ Էնպես մե բան բերեմ գլխում, օր շիվարի թագավորը։ Կերթա մե օր թագավորի տղեն կգողնա, կտանի կքցա մեշեն, օր ջանավարները ուտեն։ Մեկ էլ կուգա կվերցու, կտանա էդ տղեն, օր ուտա։ Մե ավչի մանուկ կլնի։ Էդի կտենա, օր գել պիտի էդ տղին ուտա։ Թվանքն կքաշա, կզանա գիլուն կսպանա։ Տղեն կվերցու, կբերե իրա տուն։ Էստուն թագավոր կտենա, օր իրան տղեն չկա։ Գյնի շուր գալուն։ Կիգան էդ ավչի մանուկի գեղը։ Հարցմունք կանա թե էսպես տղա է ընծի կորե։ Որ նոր ընծի տվեց, պարգև կիտամեն դուր։ Ավչի մանուկ ասեց, թե էսի թագավորի տղայա։ Ասավ տանիմ, տամ իրան։ Տարավ, տվեց իրան։ Թագավոր շատ ուրախցավ, ասաց. Գնա, առավոտ արի, քու պարգև տամ։ Թագավոր գիշերվա մեջ առավուր տղեն ետ դարձավ, եկավ իրա տուն։ Առավոտուն ավչի մանուկ եկավ, տեսավ, օր թագավոր քոչերա։ Մեկ հատ քոլոզ կար, մեկ հատ կտրտուկ քիսիկ, մեկ բլուլ։ Ավչի մանուկ վերցուց ասաց. Էս քոլոզը կտանեմ, կդնամ գլոխս, թե ռանչպար եղա, էս քիսիկը լե կտանեմ, կկարեմ յախիցս, էս բլուլ լե կտանեմ, կփչեմ, թե չոպան եղա։ Ետո շուշի կտորտանք կար, վերցուց թալեց իրա քիսիկ, ասաց. Էսա տանեմ, ենեմ աղաթաս։ Վերցուց էդ իրեքը եկավ իրա տուն։ Մեր հարցուց թե թագավոր ինչ պարգև տվեց քեզի։ Էսաց. էս քիսիկ կար էնդեղ, էս քոլոզ, մեհատ էլ բլուլ։ Մերն էսաց. հանտենամ, ինչպես քիսիկա։ Ավչի մանուկ հանեց ծոցից քիսիկ, տվեց մոր։ Հբը առ, ասեց. շուշի կտորտանք կա մեջը, մեզի կնենք աղաթաս։ Մերն առավ քիսիկ, բերան բացեց, տեսա, որ հմեն անգին քար էր։ Մերն էսաց. տես, որդի, թագավորը սուտ ասաց չէ, հմեն անգին քարա։ Ավչի մանուկ շատ ուրխացավ, մերլ է շատ ուրխացավ ու ասաց. բեր տենանք քոլզի հունարն ինչա։ Ավչի մանուկը առավ, դրեց իրա գլոխ, մոր աչքին չերևաց էլ։ Մերն էսաց. Ավչի մանուկ, դորն ես։ Իմ աչքին չսերևա։ Ավչի մանուկ էսաց. էստեղ եմ, առաջդ կայնուկ, չես տեսնա։ Էսի քանց քիսիկ լավա, դուշմնի հախեն կգամ։ Մերն էսաց. բլուլը բե դենանք էնդոր հունարն ինչա։ Ավչի մանուկ բլուլը բերեց, դրեց բերնին, փչեց, 40 արաբ թոփուզներ ձեր ձեն տվին ասին. ավչի մանուկ, աշխարհք քանդենք,
թե շիկենք։ Ավճի մանուկ ասաց. ոչ քանդեք, ոչ շինեք, էնպես հանդարտ մացեք։ Քարսուն արաբը աներևույթք եղան։ Ավճի մանուկը ասաց. էսի ամենուց լավը։ Հետո մերն ասաց. մանուկ ջան, էս անգին քարուց մեկը տանենք խուրդենք։ Պարավը վերուց քարը տարավ քաղաք խուրդելու։ Տարավ Զարաֆի մոտ։ Զարաֆն իշխեց, տեսավ, ասաց. պարավ, ես ըստուրգին չեմ կանատա։ Գնա մեծանդր Սարաֆ կա, էն տոր մոտը գնա։ Պարավը վերցուց քարը, գնաց ծանդր Սարաֆի մոտ։ Գնաց, ասաց. Ար, իտաքար խուրդա։ Սարաֆն արավ քարն իշխեց, ասաց. էդ օրգին չեմ կրնատա։ Պարավն ասաց. ինչ կրնաս, տուր։ Սարաֆը բերեց, ինչ որ կար, չկար տվեց, մե բան էլ մնաց պակաս։ Պարավ վերցուց փող արավ եկավ տուն, ուրանց համար շինութեն շինեցին տան մեջ, ինչ կա, չկա, դրստեցին։ Ավճի մանուկ 30 ձի առավ, եղավ բազրգան, ճոթ բարձավ, տարավ ուրիշ քաղաքներ ծախելու։ Գնաց մե թագավորի քաղաք դուս եկավ, մե շինութեն առավ, ուր ապրանք լցեց մեջ։ Բերեց, մեկ խոնչա պատրաստեց թագավորի համար, օրտաներ տեսութեն։ 3 հատ անգին քար դրեց մեջը, տարավ թագավորին, 2 խոնչա էլ ուրիշ։ Բազրկան է բերե։ Թագավորը վազիրին ասաց. Եվ էս խոնչեկը բաց, տես։ Վազիրը հելավ, խոնչեկը բացեց, տեսավ, 2 բազրկանին ճամփու դրեց, գնաց։ Ավճի մանուկի խոնչան բախեց, բերեց, տվավ թագավորին, ասաց. բաց, տես էս խոնչան։ Թագավորը բացեց, տեսավ, որ 3 հատ անգին քար կա մեջը, ասաց. վազիր, էս խոնչի դեմը ինչ տանք էս բազրկանին, օրերթա ուր ծախս նենա։ Վազիրն ասաց. քո թագավորութեն էսի չի հանեմ, իսանին գին չունի, արի քո աղջիկ տուր ըդրան։ Թագավորը լսեց վազիրի խոսք, ասաց. աղջիկս տվի քեզի, գնա քու առուծախս ներա։ Տղան հելավ, եկավ, իրա առուծախս նենելու։ Աղջիկը լսեց, որ թագավորը իրան տվերա մե բազրկանի, դարձավ մորն ասաց. Էն տղեն բերեք ես տենամ։ Մեր գնաց թագավորին ասաց, թե աղջիկ տղին կուզա տեսնի։ Թագավոր մարդ ղրկեց տղին, թե հիկա, ուր նշանած տեսնի։ Ետու տղեն շատ ուրխացավ, բերեց, մե խոնչա պատրաստեց, 3 հատ անգին քար դրեց մեջ, իրկուն գնաց թագավորի աղջկա մոտ։ Թագավորի աղջիկ տեսավ, որ նշանածն եկավ, իշխեց, դուր չեկավ։ Ասաց. արի նստի էստեղ։ Տղեն խոնչեն դրեց թագավորի աղջկա առաջ, նստավ։ Թագավորի աղջիկ խոնչեն բացեց, տեսավ 3 հատ անգին քար կար մեջ։ Դարձավ տղին հարցուց, թե տղա, էս քարեր հուստա։ Տղեն քիսեն հանեց ծոցից, ասաց. ինչ գդար խամ քար կա, բեր, շինեմ անգին քար։
Թագավորի աղջիկն էսած ուր ջարիկներուն։ Էնտե շուշի կտորտանք կա, բերեք, տենանք իմալ կենենք անգին քար։ Ջարեք շուշի կտորտանք բերին տվին տղին։ Լցեց իրա քիսիկ, եղան մեն անգին քար։ Թագավորի աղջիկն ուրին դրեց քաղցրութեն, ձերք քցեց տղի վզով, էսած աղջիկներ, հաց բերեք ուտինք, իմ նշանած էգերա։ Բերին, հաց դրին, թագավորի աղջիկն էսած, աղջիկներ, ամենք մեմեթաս, տա իմ նշանածին խմա։ Էդ ջարեք, մեմեթաս տվին էդ տղին, խմեց տղեն կեվով ծավ, հետո թագավորի աղջիկն էսած, են քիսիկ տասնձի, տղեն կևն ասավ, քիսիկ հանեց, տվեց թագավորի աղջկան։ Թագավորի աղջիկ քիսիկը պահեց, ձեն տվեց իրա ջարեկներուն, էսած տպեք էս տղին, թալեք դուս։ Ջարեք տղին տպեցին, հանեցին դուս, տարան քաղքի գրախ թալեցին եկան։ Տղեն էդտեղ մնաց չուր լուս բացվավ, տղի ուշքն եկավ վրեն, տեսավ որ ուր գլուխ ջարդած էր, ուր շորերը մեն ճղրտուկ էր, էսած, էլ էրթամ դուքան ինչ ենեմ, էսած, էրթամ իմ տուն, հելավ եկավ ուր տուն, եկավ մեր տեսավ էսած, ավջի մանուկ, էդ ինչա քուհալ։ Տղեն էսած, գացի եղա թագավորի փեսա, թագավորի աղջիկ, էս օյին հանեց գլոխսի։ Իմ քիսիկ ծոցիցս առավ, հիմի գեգերեմ, որ քոլոս տանեմ բալքի, իմ քիսիկ բերեմ։ Մերն հաբա չես կարա բերե, էսած քո մոտեն քոլոզն էլ կարնի, չէ, էսած էս խետ չեմ խապվի, էլ մեր ձեն չերեց, արավ քոլոզ գնաց տղեն, գնաց են թագավորի քաղաք, գնաց ուր դուքան բացեց նստավ, կեսավոր մոտ, քոլոզ դրեց գլող, գնաց նշանացի մոտ, քոլոզ գլոխն էր, նշանածը չտեսավ, ուրին նշանածը թե հաց բերեք ուտեմ, էսած, ջարեք հաց բերին, դրին, թագավորի աղջիկ նստավ ուտելու, աղջիկը չուրմե գթալ կերավ, ավչի մանուկ նստավ կողքը մեն կերավ, թագավորի աղջիկ տեսավ որ տարելքը դարտկվավ, ինք հլա մե բրթուջ է կերել, ձեն տվեց թե իմալ հաց կբերեք, կերակուր շատ բերեք, ջարեք նորեն կերակուր բերին, թագավորի աղջիկ տեսավ, որ մե բրթուջ կերավ, էլման տալերքը դարտկվավ, աղջիկն իմցավ, օրեսի իրա նշանածի բանն է, ձեն տվեց էսած, ավչի մանուկ, ես քզի փորձեցի, աչքի սերևա, տեսնամ, ինչ կսես, ավչի մանուկ, ուր քոլոզ ուր գլխին իջուց, երևաց թագավորի աղջկա աչքին, թագավորի աղջիկ, ուրին դրեց դոստութեն, ձերք ձգեց տղի վզով, էսած, ես քեզի փորձեցի, տեսնամ հունար ունիս, տղեն էսած, թե հունար ունին, բաչունիմ, իմ քիսիկի մոտից ինչի առար, թագավորի աղջիկ էսած, ես չեմ առե, էսա քու քիսիկ, քու բան պետք է ես պախեմ, հա, դու են ասա, են ինչպես դու աներևույթ կդարձար, իմ աչքին չրերևի,
Ավչի մանուկ էսած, «Էս քովզի հունարներ, օրես քոլոզ դնեմ գլոխս, էլ մարդու աչքին չէ մերևա»։ Աղջիկն էսած, «Տուր, հլը տենամ»։ Ավչի մանուկ խաթրեն ջելավ, տվեց քոլոզը։ Աղջիկը առավ, ձեն տվեց ջարեքներուն, ասեց. «Ես ձեզի կսեմ, տարեք, էս տղին ըսպանեք, մի թողեք սաղ մնա»։ Ջարեքը վերցրին տղին, ջարդելով տարան քաղքեն ղրաղմը խանդակի մեջ թալեցին եկան։ Սաբախտան արև նեղավ կեսօր, տղեն նոր օյախցավ, ինքն իրեն միտք երավ, էսած. «Ես դուքյան երթամ ինչ ենեմ, արի երթամ տուն, բլուլ բերեմ, գեղնի, որ ենի մեկ բան ենա»։ Տղեն եկավ, գնաց իրա տուն, մեր տեսավ, որ տղի գլող ջարդու կա, տղի շորեր ջղրտու կա, ձեն տվեց էսած. «Մանուկ, էդ քու հալ ինչա»։ Տղեն էսած, թե թագավորի աղջիկը էսպես օյին հանեց իմ գլող, իմ քոլոզ իմ մոտիցս առավ, եկերեմ, որ բլուլ տանեմ, բալքի իմ քիսիկն ու քոլոզ բերեմ։ Մեր բա ասեց. «Որդի ջան, բլուլն էլ մոտեդ կառնի, մի տաներ»։ «Չէ, էս տուր, չեմ խաբվի»։ Առավ բլուլ, գնաց։ Տղեն առավ բլուլ եկավ, քաղքի ղրաղ նստավ, բլուլ փչեց, 40 արաբ, թոփուզներ ձեռ, կայնան ասին. «Քանդենք աշխարհ, թե շիկենք»։ Ավչի մանուկ էսած, քաղքի մեղրաղ քանդելով արեք։ Արաբներ տներ քանդելով գացին։ Թագավորի աղջիկ տեսավ, որ քաղաք քանդեցին, ասեց ջարեքուն. «Գացեք, են տղին բերեք, էսի ընտոր գործ կլնի»։ Ջարեքը գացին, գտան, ասին. «Թագավորի աղջիկ, քզի կխանչա»։ Ավչի մանուկ բլուլ խանեց բերնից, արաբներ հանդարտան, ինք ընկավ ջարեքի հետև, եկավ թագավորի աղջկա մոտ։ Թագավորի աղջիկ ելավ, կայնավ, գնաց մոտ, ձեռք բռնեց, էսած. «Արի, էդ ինչ բանակ ենիս դու, հա»։ Թագավորը լսեց, իմ գլող կզարնա։ Ես քեզի կուզեմ փորձեմ, տենամ հունար ունիս։ Ավչի մանուկ ձեն տվեց էսած. «Իմ քիսիկ, իմ քոլոզ դու, գամն ես»։ Աղջիկ վերցոց, թե արի տամ։ Մանուկը գնաց, աղջիկը ձեռ ձգեց մանուկի վզով, մանուկը երեսպակեց, էսած. «Էդ ինչ կենես, դու գուզես ընձի տասը սպանել»։ Եդո էսած. «Էդ ինչով երես քաղաքը դու էդպես ավերեցիր, հմ»։ Ավչի մանուկ հանեց բլուլը, էսած. «Էս բլուլովներ»։ «Էդ որ հունարն ինչ է»։ Էսած աղջիկ. «Էսած որ դնեմ բերնիս փչեմ, հունարը կտենաս»։ Էսած. «Հլը դի, տենամ»։ Դրեց բերանը, փչեց, 40 արաբ թոփուզներ ձեռը կայնած ասին. «Ավչի մանուկ, աշխարհ քանդենք, թե շիկենք»։ Թագավորի աղջիկ ձեն տվեց. «Yaman, ես կվախեմ, էդ ինչ բանա»։ Ավչի մանուկ բերնից հանեց, արաբները կորան։ Թագավորի աղջիկն էսած. «Հլը դու, ես էլ փչեմ, տենամ իմ փչելուն էլ կիգան»։ Ավչի մանուկ խաթրեն չելավ, տվեց։
Թագավորի աղջիկը փչեց 40 արաբ թոփուզները ձեռք կայնան, ասին. Թագավորի աղջիկ, աշխարհ քանդենք, թե շիկենք։ Թագավորի աղջիկ ասաց. Ոչ քանդեք, ոչ շիկեք։ Էս տղին տարեք, սև ծովու ու սպիտակ ծովու արան դրեք, արեք։ Վերցին տղին, տարան, դրին 2 ծովու արան ու եկան։ Տղեն մնաց այդ ծովու արան։ Սապախտան զարթավ, տեսավ, որ 4 բոլոր ջուրա մնաց մոլրած։ 3 օր ոչ կերավ, ոչ խմեց։ Հետո մեկ քիչ առաջ գնաց, հերկան խնձոր գտավ, վերուց կերավ, տնկվավ գլխու վրա։ 3 օր էլ այդ մալ գլխու վրա տնկուկ մնաց։ Հետո գնաց կլոր խնձոր գտավ, ասաց. Իմ ջանիս հասե, էդ էլ պտի ուտեմ։ Վերցուց կերավ ու ազատվավ, հելավ կայնավ։ Աստծուն աղաղակեց, խանչեց Աստված, որ իրան էսնեղ տեղեն ազատա։ Աստված ձեն լսեց, հրեղեն ձին ծովուց դուս եկավ, ասաց. Մանուկ, են խնձորներեն վերցու։ Ասեց. Հետո արի իմ քամակը, ես քեզի կհնցում ծովն են թինի։ Ավճի մանուկ գնաց, 2 յայլու խնձոր ժողվեց, եկավ, հրեղեն ձին հեծավ։ Հրեղեն ձին ծովն ընցավ, տղին դրեց գետին, լեզու հելավ ասաց. Էդ հերկեն խնձորներեն կտանիս, կծախես քո նշանածի վրա։ Արավ խնձորներն, եկավ մանուկը իրա նշանածի պալատի տակը, ձեն տվեց, լավ խնձոր։ Թագավորի աղջիկը լսեց, ջարին ասաց. Գնա, մեկ քիչ առ բե։ Ջարեն գնաց, առավ, եկավ։ Թագավորի աղջիկը կերավ, թե չէ, տնկվավ գլխու վրա։ Ջարեք թափան թագավորի աղջիկա բոլորը, քաշեցին ոտքերից որ պարզեն, չպարզվավ։ Էլի գլխու վրա տնկված մնաց։ Ջարեքը բմբլե բարձերը բերին, դրին գլխի տակը։ Աղջիկը ասաց. Ջանım, էսի, էլի են տղի բաներնա, գացեք, տղեն բերեք։ Ջարեք գացին տղի մոտը ու ասին. Թագավորի աղջիկ գլխի վրա տնկվե, արի ազատա։ Տղեն ասաց. Գացեք, իմ քիսիկ, իմ քոլոս, բլուլ բերեք, նոր գամ ազատե։ Ջարեն դարձավ գնաց թագավորի աղջկան, ասաց. Տղեն ուր քիսիկ, քոլոս, բլուլ կուզա, օրգա ազատա։ Աղջիկը ասաց. Հենա, դոլաբնա, տարեք տվեք, թող գա, ընծի ազատա։ Ջարեն վերցուց քիսիկ, քոլոս, բլուլ, տարավ տվեց տղին։ Տղեն ասաց. Գացեք, այսօր չեմ կանագա, առավոտ կիգամ ազատեմ, թող մնա այդպես տնկուկ։ Մնաց, առավոտ նոր տղեն գնաց։ Արավ են կլոր խնձոր, մտավ աղջկա մոտ։ Ջարեքի ներեց դուս, գիշեր մնաց մոտ։ Խնձոր տվեց աղջկան, կերավ, առավոտ շիտկավ, ասաց. Գնա, քու առուծախս վերջացու, հելնենք, երթանք քու երկիր։ Տղեն հելավ, գնաց, ուր առուծախս վերջացուց, առավ աղջիկ, գնաց ուր տուն։ Օխտ նոր, օխտ գիշեր հարսնի կերեցին։ Են հասավ ուր մուրազին, դուն էլ հասնիս քու մուրազին։